Hi Archie, I just wanted to let you know that we've been so moved. Սասեքսի դքսուհի Մեգանը վերջերս անձնական ուղերձ է հղել America's Got Talent հեռուստաշոուի եզրափակիչ դուրս եկած մասնակից Արչի Ուիլյամսին։ Տեսախցիկի առջև դքսուհին ասել է, որ թե ինքը և թե իր ամուսին Արքայազն Հարին խորապես հուզված են Արչիի տաղանդով և նրա կյանքի պատմությամբ, ով բանտարկված է եղել մի հանցանքի համար, որը չի գործել։ Դքսուհին նաև ընդգծել է, որ թեև իր որդու անունը նույնպես Արչի է, այնուամենայնիվ իր եմ ամուսնու համակրանքը կատարողի հանդեպ անկողմնակալ է։ Բուքինգհեմյան պալատը հայտարարել է, որ Յուջին արքայադուստրն ու ամուսին Ջեք Բրուքսբենկը սպասում են իրենց առաջնեկին։ Արքայական ընտանիքի Թվիթերյան էջում ասված է, որ Յորքի դուքսն ու դքսուհին, պարոն և տիկին Բրուքսբենկները և թագուհին և Էդինբուրգի դուքսը ուրախ են լավ լուրի կապակցությամբ։ Արքայադուստր Յուջինն ամուսնացել էր պարոն Բրուքսբենկի հետ Ուինսորի պալատում գտնվող Սուրբ Ջորջ տաճարում։ Արքայադուստրը Մեծ Բրիտանիայի թագուհու թոռնուհին է և գահաժառանգների ցանկում 10-րդը։ Հեռուստաաստղ Թեն Ֆրենսը վերջերս իրականացրել է իր վաղեմի երազանքը՝ դառնալով ԱՄՆ-ի քաղաքացի։ Queer Eye հեռուստաշոուի հաղորդավարը հայտնել է, որ ինքն այդ օրվան սպասել է մոտ 20 տարի և անչափ ուրախ է, որ վերջապես ԱՄՆ-ի քաղաքացի է։ Ֆրենքը սակայն խոստովանել է, որ կորոնավիրուսի համավարակի ընթացքում ինքն ավելի շատ է կարոտում ծննդավայր Մեծ Բրիտանիան, և եթե չլինեին խիստ սահմանափակումներն, ինքը մեծ հաճույքով կճամփորդեր Մեծ Բրիտանիա։ Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։